հիմքեր ունեմ։ Ես իմ հիմքերը նայեմ, որ ես բավական ժամանակ կանգնած նայում եմ եւ դուք էլ դա տեսաք եւ խուճապի մատնվեցի, որ այստեղից բնակիչը երեխան գիրկը, ամուսին կին, եկան, մտան, ստացան, գնացին, ասին ինչքան ստացաք, ասեցին ձեզ ինչքան։ Այսինքն մարդը հաստատեց, որ ինքը ստացել է, Ինչ է, Ուրեմն սա նորություն չի Վանաձորում, ու սա առաջին շտաբը չի, որ մենք բացահայտում ենք։ Դա էլ կարևոր է ձեզ ասեմ, պաշտոնապես հայտարարում եմ, այստեղից ընտրակաշառք չի բաժանվում, բացարձակապես, ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Իսկ եթե կլինեն դեպքեր, որ կասեն, որ մենք այստեղից ընտրակաշառք ենք տվել իրան, օրենքի ամբողջ խստությամբ պատրաստվում ենք պատասխանատվության։ Մենք չենք էլ ակնկալում, որ դուք պետք է ասեք, որ ստեղից ընտրակաշառք է բաժանվում։ Իհարկե չենք Որտեղ յուրաքանչյուր ընտրակաշառք բաժանող երբևէ չի ասել, որ ինքը ընտրակաշառք է բաժանել կամ բաժանում կամ բաժանել է։ Հիմա կներեք ձեր ազգանունը։ Դոխորյան է իմ Պարոն Դոխորյան։ Իմ ազգանունը Գրիգորյան։ Ուրախ եմ։ Հիմա ես որ այստեղ կանգնեմ, ասեմ դուք ընտրակաշառք եք բաժանում, ձեզ ո՞նց կզգա։ Շատ վատ, չէ՞։ Պետք է հիմք լինի, մենք որ եկանք, ձեր շտաբի դիմացի բազմաթիվ ավտոներ և քաղաքացիներ, մեկ րոպեում պարզապես չընտրեցին։ Եվ մենք կանգնած հետևում ենք, Խնդրում եմ կոռեկտ արտահայտվեք։ Գնացին, հեռացան, այդ մարդիկ հեռացան։ Եվ Եվ բազմաթիվ մարդիկ գալիս են, գումարները ստանում են և գնում են տեղամասում։ Բացահայտ սուտ եք խոսում։ Բացահայտ։ Դուք էլ եք բացահայտ։ Ուրեմն դուք Դուք ամենից սուտ եք։ առաջինը խոսում եք Բայց չէ, պատգամավորի հետ, Բայց որ դուք ասում ես վիրավորում եք։ բացահայտ սուտ ես խոսում, բացահայտ սուտ դու ես Դուք մեղադրում եք ինձ կոնկրետ հենց հիմա, Հիմա մենք Մեղադրանքը հիմք ունի։ Մեղադրանքը անհիմն քաղաքական ուժ Դիմեք չի։ դատախազություն։ Ուրեմն նայեք, էլի, բոլոր հարցերը լվացվում է դատարանի կամ դատախազության, մենք այս երկրի քաղաքացիներ ենք։ Ու այդ ամեն ինչը շատ լավ հասկանում ենք, որ նա գործ է հարուցել ու գնա այդ ամեն ինչը փակի։ Այդ ամեն ինչը մենք շատ լավ գիտենք։ Ես ինքս շատ եմ, ես ինքս շատ